Ինչ գին է ուզելու Ալիևը, ինչով է վճարվելու այդ գինը, արդյոք Հայաստանով, Սյունիքով։ Ալիևը հենց այնպես չի մտնում ոչ մի բանի մեջ, ինքը գինը պահանջում է եւ ստանում է։ Եթե Ամերիկան դեմ կենայ, որ Ալիևը Սյունիքը վերցնէ, եթե, հա, եթե շարունակի Ամերիկան դեմ կենալ, որ Ալիևը Սյունիքը վերցնէ, չեմ խորհիր, որ Ալիևը կը համարձակի այդ քայլը առնել։ Բայց եթե Ամերիկան նշաններ տայ, որ իրեն չի հետաքրքրեր այլեւս ասիկա, այս կամ այն պատճառով, այո, Ալիևը կարող է այդ քայլը առնել եւ Սյունիքը վերցնել։ Արդյոք TRIPP-ի գոյությունը վտանգի տակ է այս ամբողջ զարգացումներու հետ միատեղ։ Եթե թուրքական բուֆերային գօտին ստեղծուի Իրանի հյուսիսը, ի՞նչ կը պատահի Հայաստանի սահմանին Իրանի հետ։ Գոյություն չունենար այլեւս այդ սահմանը։ Կամ նվազագույնը շատ-շատ ավելի կը հեռանայ, որովհետեւ այդ թուրքական սահման, բուֆերային գօտի են պէտք է անցնել։ Այդ պարագային TRIPP-ի նշանակությունը ինչ նշանակություն ունի։ Արդյոք կարող է Ադրբեջանը շարունակել իր հարաբերությունը Թուրքիոյ հետ Իրանի հողի վրայով, ինչպես մինչեւ այսօր կ'ընէր, այսինքն Արաքս գետի Իրանի կողմից, ինչպես մինչեւ այսօր կ'ընէր հաջորդ անցյալ տարիներու ընթացքին, չէ՞։ Աս ամբողջը ինչ կը նշանակէ, հստակ կարելի չէ ընել։ Կարելի է արդյոք, որ Ադրբեջանը կրկին սկսի պահանջել այսպես կոչված Զանգեզուր կորիդորը։ Այո, կարելի է։